Հիմա ես կսպասեմ Տադա Խաչյան Հայդարարությանը, ինչ որ պիտի փողոք արգեն։ Եթե չեղավ, ուրեմն ես էլ եմ սուտ։ Մտածում ենք, որ իրանք փորձում են խմբակայինը փակել, իսկ անհատի վրա արդեն մի քիչ դատական պրոցեսը ուրիշ ձևա ընթանում։ Այսինքն կպատժվեն կոնկրետ մեղավորները այս վիճակով։ Ես չեմ հավատ այսօրվա արդարադատությունից, ոչ էլ երեկվա արդարադատությունից։ Բաղվանը չեմ կարա ասել։